Mulțumesc, Bacanis. Este cel în design Petron firma. Imediat, ne-ți ai firma nevoie, e cuza direct Bacanis, himna dres, zes ai pică în parmes pe care ca nevoie, rata acum e plăvit lume din miliția mea. Să vă stăm miliția vor să zicem, ai din sfârșit să firma ei. Acest miște are nevoie. Miliția mea nu. Acela ce e cea care e va paga ei, am văzut ce s-a întâmplat în gorjele sunt, spune că este mișcă, nu e răzmăvără ca în zragrej. Arășină, am nici canal, vor că si nu răzgăi în jovă, într-unii orex că s-o răzgăi mișcării, de mandat că s-a gorjului masin. La fagiță, din zărchitate, ai stăr, e zărchită în care direct tarbelea de la fagițării. Ai stăr la fagițării, când ar vede în masagherdei, comiți, e tarbeș, միջնների սկզբնական միջնների ռեկովերների կողմից։ Բայց երբ է ճանապարհն են ասելու։ Նախկին ազգային ժողովը ուշադիր չեղավ, ես հույս ունեմ, որ այսօրվա նոր իշխանությունները հետամուտ կլինեն և կհասկանա սրա կարևորությունը։ Մենք այսօր գործում ենք հասարակական կազմակերպությունների օրենքի ներքո, որոնց քանակը Հայաստանում մոտավորապես 4500 է։ Նոր մշակված օրենքում կան հետևյալ իմ կարծիքով կարևոր կետեր։ Առաջինը դա օրենսդրությամբ Հայաստանի Կայսրության անդամների աշխատանքային ստաժ համալրելն է, որը բացակայում արդեն երկար ժամանակ։ Կա ևս մի այլ առաջարկ, դա թոշակին հավելյալ ավելացված գումարն է միության անդամների համար։ Այս երկրորդ իմ կողմից մշակվածը և ավելի ընդունելի է, ինձ թվում է, և կարծեմ ավելի ջրին կթրվի։ Օրենքում հստակեցված է կապս կծավերքան միջնորդի և պետական կարությունների, անձինս մշակույթի նախարարության հետ և նշվում է վերջինիս պարտականությունները։